Դեռ նախորդ տարի հայտնի դարձավ, որ դերասան Մովսես Երեմյանն ու կինը՝ Աննա Սիմոնյանը, բաժանվել են։ Չնայած դրան, Մովսեսն ու Աննան կարծես թե կարողացել են պահպանել ջերմ հարաբերություններ, քանի որ չէին դադարել հետևել միմյանց սոցիալական հարթակներում, ինչպես նաև բաժանումից հետո ներկայացել էին համատեղ նախագծով, որտեղ սիրահար զույգի էին մարմնավորում։ Զույգը նաև համատեղ մեծացնում է իրենց որդուն՝ Անրիին, զբաղվելով նրա դաստիարակությամբ։ Տևական ժամանակ սոցիալական հարթակներում պասիվություն պահպանելուց հետո Մովսես Երեմյանը կրկին ակտիվացել է, շարունակում է նոր հրապարակումներով հանդես գալ։ Մովսեսի ինստագրամյան նոր սթորին էլ խոսակցությունների առիթ է հանդիսացել։ Բանն այն է, որ Մովսեսը լուսանկար էր հրապարակել, որտեղ երևում էր աղջիկ, սակայն դերասանը խուսափել էր ամբողջությամբ ցույց տալ նրա դեմքը։ Համացանցի մի շարք օգտատերեր շտապել էին եզրակացնել, որ գուցե Մովսեսը նոր հարաբերությունների մեջ է և ակնարկում է այդ մասին։ Կային նաև կարծիքներ, որ լուսանկարում Աննա Սիմոնյանն է և զույգը վերջապես վերամիավորվել է։ Չի բացառվում նաև նոր տեսահոլովակի կամ նախագծի հավանականությունը։ Մովսեսը դեռևս չի մեկնաբանել, թե ինչ էր նշանակում իր նոր հրապարակումը։